միջազգային հանրության հարգելի ներկայացուցիչներ, ես Արցախի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանս այս հրատապ ուղերձով ահազանգում եմ, որ հենց հիմա Արցախի Հանրապետության ժողովրդը ենթարկում է ցեղասպանության և կանգնած է ոչնչացման ու հայրենազրկման իրական սպառնալիքի առջև։ Լաչինի միջանցքով անցնող Արցախ Հայաստանին և արտաքին աշխարհին կապող միակ ճանապարհի վերահսկողության նպատակով ադրբեջանական իշխանությունների կողմից նախաձեռնված և 2022 թվականի դեկտեմբերի 12-ին որպես կեսբնապահպանական ցույց սկսված ներկայացումը իրականում ցեղասպանության, հանցագործության նախերգանքներ, որը պաշտոնական և համակարգային բնույթ ստացավ 2023 թվականի ապրիլի 23-ին Լաչինի միջանցքում ադրբեջանական ապօրինի անցակետի տեղադրմամբ։ Հունիսի 15-ին Ադրբեջանը ամբողջությամբ արգելափակեց Լաչինի միջանցքով անցնող ճանապարհը լիակատար պաշարման մեջ վերցնելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը և նրա 120 000 բնակչությանը։ Արդեն գրեթե 8 ամիս է, ինչ Արցախի բնակչությունը զրկված է Լաչինի միջանցքով անխափան ու երկկողմանի տեղաշարժի հնարավորությունից, իսկ արդեն մոտ 2 ամիս շարունակ նույնիսկ Արմին Խաչի միջազգային կոմիտեի և Ռուսաստանի Դաշնության Խաղապահ Զորակազմի կողմից սննդամթերքի, դեղորայքի և կենսական նշանակության մնացած բոլոր ապրանքների ներկրման հնարավորությունից։ Ադրբեջանի գործողությունները խախտում են ոչ միայն միջազգային համընդհանուր իրավական նորմերը, այլև Լաչինի միջանցքի վերաբերյալ ընդունված կոնկրետ միջազգային իրավական ակտերը, որոնց թվում են 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 6-րդ կետը, ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի և մարդու իրավունքների եվրոպական դատարանի Լաչինի միջանցքի ապահարգելափակման վերաբերյալ իրավաբանորեն պարտադիր որոշումները։ Լաչինի միջանցքի արգելափակումը մեկուսացված դրվակ չէ, այն պետք է դիտարկել որպես Արցախի ժողովրդին, որպես այդպիսին ոչնչացնելուն ուղված Ադրբեջանի ծրագրված լայնածավալ և համակարգված քաղաքականության մաս։ Արցախի շրջափակումը ուղղակի շարունակություն է 2020 թվականի Ադրբեջանի կողմից Թուրքիայի և Մերձավոր Արևելքից ԱԱԲ-չական կազմակերպությունների անմիջական մասնակցությամբ սանձազերծված ռազմական ագրեսիայի։ Ադրբեջանը հետևողականորեն վարում է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքն ուժի միջոցով ճնշելու քաղաքականություն, ուղեկցելով իր գործողություններն ուժի կիրառմամբ և մարդու իրավունքների զանգվածային խախտումներով։ Այս քաղաքականության վերջնանպատակն է ձերբազատվել Արցախի ժողովրդից և փակել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի հարցը։ Նույն համատեքստում անհրաժեշտ է նաև դիտարկել Արցախի պետականության դեմ Ադրբեջանի ոտնձգումները, քանի որ Արցախի ժողովրդի և նրա ավանդույթների, արժեքների, մշակույթի պահպանման, ինչպես նաև նրա բնականոն զարգացման կարևորագույն պայմանը և միջոցը միջազգային իրավական սուբյեկտայնություն ունեցող ազգային պետության առկայությունն է։ Հրադադարի մասին հայտարարությունից ավելի քան 2 տարի անց, չկարողանալով հասնել իր հանցավոր նպատակներին, Արցախի ժողովրդին ռազմական ճանապարհով վտարել հայրենիքից, Ադրբեջանը շարունակում է հետևողական փորձեր կատարել իր հանցավոր նպատակներին ոչ ռազմական ուժով, բայց ոչ պակաս անմարդկային մեթոդներով հասնելու համար։ Լաչինի միջանցքում ապօրինի անցակետի տեղադրումը, որի ակնհայտ հանցավոր նպատակն էր միտումնավոր սահմանափակել, ապա նաև ամբողջությամբ դադարեցնել Արցախի ժողովրդի բնականոն կյանքի ապահովման համար իրականացվող մարդկանց, մեքենաների, ուբերների տեղաշարժը դարձել է Արցախի ժողովրդին դեմ ուղված նոր զինատեսակ Ադրբեջանի զինանոցում։ Այդ ապօրինի անցակետի անմիջական զոհ է դարձել Արցախի Հանրապետության քաղաքացի Վագիվ Խաչատրյանը,
Ում ադրբեջանցի զինծառայողները ուղղակիորեն առևանգել են Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ուղեկցությամբ այդ անցակետով տեղափոխելիս, կոպտորեն խախտելով միջազգային մարդասիրական իրավունքի նորմերը։ Ադրբեջանական կողմը փորձելով քողարկել իր ցեղասպան մտադրությունները, առաջարկում է կեղծ այլընտրանքներ, իբր թե մեղմելու իր ստեղծած հումանիտար աղետը։ Ներկայիս ծայրահեղ բարդ իրավիճակը, որից դուրս գալու համար Արցախին խիստ անհրաժեշտ է ինչպես միջազգային մարդասիրական, այնպես էլ քաղաքական աջակցություն, ուղիղ հետևանք է Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման և Արցախի ժողովրդին փաստացի պաշարման։ Ադրբեջանն այդպիսով փորձում է պատրանք ստեղծել, թե Արցախը կենսունակ չէ և կախված է արտաքին օգնությունից։ Իսկ օգնության տրամադրման պարտադրվող առաջարկվող Ադրբեջանի իշխանությունները ձգտում են Արցախը և նրա ժողովրդին հպատակեցնել իրենց, ինչպես նաև կախվածության մեջ դնել Ադրբեջանից։ Այնուամենայնիվ, մոլորության մատնվել պետք չէ։ Ադրբեջանից Արցախ մարդասիրական բեռնափոխադրումների առաջարկն Ադրբեջանի հանցավոր ծրագրի իրականացման ևս մեկ միջոց է, որը կհանգեցնի նրա կամքի պարտադրման, մարդկային արժանապատվության չարամուտորեն ոտնահարման և Արցախի ժողովրդին Ադրբեջանին հպատակեցնելու այլ հանցավոր վերջնահարցունքների։ Նման քայլերով Ադրբեջանը նաև նպատակ է հետապնդում կանխել Արցախի բնականոն զարգացումը և ժողովրդի կենսամակարտակի բարելավումը։ Ադրբեջանի իշխանություններն իրենք էլ չեն թաքցնում, որ իրենց նպատակը Արցախի բնիկ հայ ժողովրդի հայրենիքից վտարումն է։ Ըստ այդմ, հակամարտության ենթադրյալ կարգավորման տեսլականի և դրա հիման վրա ներկայացող առաջարկների փաթեթի առաջ քաշմամբ Ադրբեջանը փորձում է բանակցությունների շղարշի տակ քողարկել իր ցեղասպան մտադրության իրացման այս նոր ճանապարհը։ Ստեփանակերտ-Բաքու երկխոսություն սկսելու վերաբերյալ ադրբեջանական կողմի առաջ քաշած շինծուորակարգը իրականում է Ադրբեջանի հանցավոր առարկները լեգիտիմացնելու փորձ է։ Առանց միջնորդների և գործուն երաշխիքների նման բանակցություններում Արցախի մասնակցությունը խրախուսելու ցանկացած կոչ ընկալում ենք որպես օժանդակություն Ադրբեջանի ցեղասպանական քաղաքականության իրացմանը։ Այս պայմաններով որևէ նման բանակցություններին Արցախի մասնակցությունը կլինի Ադրբեջանի ցեղասպանական մտադրության իրացման քողարկված ծրագրի ընդունում և օրինականացում։ Բանակցությունների արդյունավետության ու լեգիտիմության համար անհրաժեշտ է ապահովել, որ կողմերն առնվազն հետևեն միջազգային իրավունքի նորմերին։ Ընդ որում, ինչպես բուն հակամարտության կարգավորման ուղղված առաջարկները, այնպես էլ դրանց իրականացման հնարավոր հետևանքները պետք է մշտապես համահունչ լինեն միջազգային իրավունքի սկզբունքներին և համամարտկային արժեքներին։ Այս բոլորը, սակայն, մինչ օրս հաջողությամբ և անպատժելիորեն խախտվում են Ադրբեջանի կողմից։ Արցախն իր հերթին մշտապես հանդես է եկել և շարունակում է հանդես գալ կենսունակ և առարկայական բանակցությունների մեկնարկի օգտին, որոնց չափանիշները կհամապատասխանեն արդարության, արժանապատվության և հավասարության համընդհանուր սկզբունքներին։ Մեր անդրդվելի դիրքորոշումն է, որ անհրաժեշտ է առաջին հերթին ապահովել բանակցությունների համար բարենպաստ ու հավասար պայմաններ, ապա սկսել համաձայնեցնել բանակցությունների միջազգային մեխանիզմը, որը նոշտված կլինի համապատասխան միջազգային մանդատով և կսահմանի բանակցային գործընթացի չափանիշները, հիմնվելով միջազգային իրավունքի նորմերի և միջազգային պրակտիկայի վրա։ Այլապես, առաջարկը բանակցելու մի կողմի հետ, որը չի հրաժարվում մյուս կողմին ցանկացած
թե ռազմական, թե տնտեսական, թե քաղաքական միջոցներով ոչնչացնելու իր հանցավոր մտադրությունից քննարկման առարկա լինել չի կարող։ ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի և մարդու իրավունքների եվրոպական դատարանի ակտերում միջազգային կառույցների, առանձին պետությունների և կազմակերպությունների կողմից պարբերաբար արվող կոչերում և հայտարարություններում բոլորն առանց բացառության արձանագրում են Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակման փաստը և ընդգծում միջանցքով ազատ տեղաշարժի վերակազմման անհրաժեշտությունը, սակայն այդ ուղղությամբ որևէ գործուն և կոնկրետ քայլեր չեն ձեռնարկվում։ Մինչդեռ Արցախի բնակության ֆիզիկական ոչնչացման նպատակով կյանքի անտանելի պայմանների միտումնավոր ստեղծումն Ադրբեջանի կողմից ոչ այլ ինչ է, քան ցեղասպանության հանցագործություն, բաղկացած հանցավոր մտադրությունից և հստակ գործողություններից։ Դա արձանագրում են նաև միջազգային առաջատար փորձագետները, ինչպես օրինակ միջազգային քրեական դատարանի առաջին գլխավոր դատախազ Լուիս Մորենո Կամպոն իր վերջին համապարփակ զեկույցով։ Ցեղասպանության հանցագործության կանխարգելումը և կասեցումը պետությունների համընդհանուր պարտավորությունն է, և յուրաքանչյուր պետություն պետք է ակտիվ և շարունակական ջանքեր գործադրի նման հանցագործությունը կանխելու համար։ Նման իրավիճակում անգործնեության կամ անտարբերության դրսևորումը ոչ այլ ինչ է, քան ցեղասպանության հանցագործության թողտվություն։ Միջազգային հանրությունը պարտավոր է գործուն անհատական և հավաքական քայլեր ձեռնարկել, թույլ չտալու Ադրբեջանի մարդկության պատմության համալրել ևս մեկ զանգվածային սովամահության և ցեղասպանական էջով։ Ըստ այդմ, վճռականորեն հորդորում է միջազգային դերակատարներին իրենց պարտավորությունների շրջանակում գործուն և արդյունավետ քայլեր ձեռնարկել, կասեցնելու Արցախի ժողովրդի դեմ իրականացող ցեղասպանության հանցագործությունը, մասնավորապես Հայաստանի Հանրապետությանը։ Հորդորում եմ Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի արգելափակման և Արցախի ապօրինի շրջափակման հետևանքով առաջացած հումանիտար աղետը, որը վերածվել է ցեղասպանության հանցագործության, անհապաղ ներկայացնել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի քննարկմանը, հրատապ և կոնկրետ քայլեր ենթադրող բանաձևի ընդունման նպատակով։ Կոչ եմ անում բազմապատկել ջանքերը Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման և Արցախի ապօրինի շրջափակման խնդիրը տեղեկատվական, քարոշչական և այլ հարթակներում ակտիվորեն բարձրաձայնելու և միջազգային հանրությանն իրազեկելու ուղղությամբ։ Հորդորում եմ դիմել միջազգային գործընկերներին քննարկելու և սահմանելու պատժամիջոցներ Ադրբեջանի դեմ, վերջինիս կողմից իրականացվող միջազգային հանցագործությունները դադարեցնելու նպատակով։ Միաժամանակ վճռականորեն կոչ եմ անում Հայաստանի Հանրապետության իշխանություններին, հասարակական և քաղաքական գործիչներին զգուշ լինել իրավիճակի վերաբերյալ իրենց հրապարակային հայտարարություններում, գնահատականներում, որևէ հայտարարություն կամ գործողություն չպետք է կասկածի տակ դնի Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը և չպետք է նպաստի Ադրբեջանի հետագա հանցավոր ագրեսիվ գործողություններին։ Սփյուռքի մեր հայրենակիցներին, հորդորում եմ համախմբել ջանքերը իրենց բնակության երկրների իշխանությունների և հասարակությունների ուշադրությունը սևեռելու Արցախում տեղի ունեցող միջազգային հանցագործություններին և պահանջելու անհապաղ գործուն քայլեր ձեռնարկել դրանք կանխելու ուղղությամբ։ Սփյուռքի մեր հայրենակիցներից ակնկալում ենք աշխատանքներ հետևյալ ուղղություններով. Պահանջել կառավարություններից խստիվ դատապարտել և կոնկրետ քայլեր ձեռնարկել Արցախի շրջափակումը վերացնելու նպատակով Ադրբեջանի վրա ճնշումը մեծացնելու ուղղությամբ։ Պահանջել կառավարություններից, իրավապաշտպան կազմակերպություններից, զանգվածային լրատվամիջոցներից և այլ դերակատարներից ուղիղ իրավական որակումներ և քաղաքական գնահատականներ տալ Ադրբեջանի կողմից Արցախի դեմ իրականացվող հանցագործություններին։ Պահանջել կառավարություններից քննարկել և սահմանել պատժամիջոցներ Ադրբեջանի դեմ վերջինիս կողմից իրականացվող միջազգային հանցագործությունները դադարեցնելու նպատակով։ Ռուսաստանի Դաշնությանը
Կարևորելով Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ-առաքելության ներկայությունը Արցախում, վճռականորեն կոչ եմ անում բազմապատկել ջանքերը Ադրբեջանի կողմից Արցախի ապօրինի շրջափակումն անհապաղ վերացնելու եւ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ սահմանված Լաչինի միջանցքի գործառնությունը վերականգնելու ուղղությամբ։ ԵԱՀԿ-ը Միսկի խմբի համանախագահող երկրների Ռուսաստանի Դաշնությանը, Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի Հանրապետությանը վճռականորեն կոչ եմ անում որպես հակամարտության կարգավորման գործում անմիջականորեն ներգրաված եւ միաժամանակ որպես ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ պետություններ իրենց առաջնային պարտավորության շրջանակում գործում քայլեր ձեռնարկել Ադրբեջանի կողմից Արցախի ապօրինի շրջափակումն անհապաղ դադարեցնելու եւ Լաչինի միջանցքի անխապան գործառությունը վերականգնելու ուղղությամբ։ Կոչ եմ անում համանախագահող երկրներին անհատական եւ միասնական ջանքեր գործադրել, ստեղծելու համապատասխան միջազգային մանդատով օժտված ամուր բանակցային ձևաչափ, որը կերաշխավորի բանակցությունների գործընթացի դրա չափանիշների եւ վերջնարդյունքի համապատասխանությունը միջազգային իրավունքի նորմերին եւ համամարտկային արժեքներին։ Լեհույս եմ, որ ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահ երկրները հետևողականություն կցուցաբերեն Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության խաղաղ եւ համապարփակ կարգավորման հարցում եւ ակտիվ ջանքեր կգործադրեն հակամարտության կարգավորման միջազգային մանդատով ոշտված բանակցային մեխանիզմի վերագործարկելու ուղղությամբ։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ պետություններին հորդորում եմ անհապաղ հրավիրել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստ քննարկելու Ադրբեջանի կողմից Արցախի շրջափակման հետևանքով մեկնարկված ցեղասպանությունը եւ առաջացած հումանիտար աղետը, ինչպես նաեւ ընդունելու բանաձև, որը կպարտավորեցնի Ադրբեջանին անհապաղ ապաշրջափակել Լաչինի միջանցքը եւ վերականգնել վերջինիս գործառությունը համաձայն արդարադատության միջազգային դատարանի 2023 թվականի փետրվարի 22-ի որոշման, միաժամանակ հիշեցնում եմ, որ ցեղասպանության կանխարգելումը ոչ միայն յուրաքանչյուր պետության համընդհանուր պարտավորություն է, այլև միջազգային հանրության հավաքական պատասխանատվություն։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին հորդորում եմ դրսևորել բարոյական եւ քաղաքական պատասխանատվություն եւ առաջնորդություն եւ գործի դնել ՄԱԿ-ի ամբողջ համակարգը կասեցնելու Արցախում տեղի ունեցող միջազգային հանցագործությունների հետագա ընթացքը։ Կոչ եմ անում ցեղասպանության կանխարգելման հարցերով ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի հատուկ խորհրդականին եւ այլ համապատասխան կառույցներին փոխանցված Արցախի Հանրապետությունում տեղի ունեցող միջազգային հանցագործությունների վերաբերյալ փաստական եւ իրավական մանրամասն տեղեկությունները ներկայացնել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, առաջարկում եմ իր բարի ծառայությունների ինստիտուտի միջոցով արդյունավետ ներդրում ունենալ Արցախի եւ Ադրբեջանի միջև հակամարտության կարգավորման մեխանիզմի ձևավորման գործընթացում։ Ցեղասպանության կանխարգելման հարցերով ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի հատուկ խորհրդականին հորդորում եմ գործարկել իր մանդատի ներքո վաղ նախազգուշացման մեխանիզմը, դրանով իսկ Արցախի Հանրապետությունում ստեղծված ճգնաժամային իրավիճակը ներկայացնելով ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին եւ նրա միջոցով անվտանգության խորհրդին։ Գործուն քայլեր ձեռնարկել Արցախի Հանրապետություն փաստահավաք առաքելություն ուղարկելու համար, գնահատելու Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման միջոցով իրականացող միջազգային հանցագործությունների հետևանքը։ ՄԱԿ-ի մարդու իրավունքների գլխավոր հանձնակատարին, փախստականների հարցերով բարձր հանձնակատարին եւ մարդու իրավունքների պաշտպանության համար պատասխանատու ՄԱԿ-ի մյուս կառույցներին պահանջում եմ իրենց մանդատի շրջանակներում իրավական գնահատականներ տալ Արցախի ժողովրդի դեմ Ադրբեջանի կողմից իրականացող հանցագործություններին, արձանագրել մարդու իրավունքների զանգվածային խախտումները, ինչպես նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ պետություններին
եւ այլ միջազգային դերակատարներին ներկայացնել մանրամասն փաստական եւ իրավական տեղեկություններ Արցախում մարդու իրավունքներին խորացող ճգնաժամի վերաբերյալ։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեին, որպես Արցախում ներկա եւ համապատասխան միջազգային մանդատով օժտված միակ միջազգային կազմակերպությանը։ Հորդորում եմ միջազգային հանրության բոլոր դերակատարներին եւ հատկապես ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ երկրներին ներկայացնել մանրամասն փաստական եւ իրավական տեղեկություններ Արցախում տիրող իրավիճակի եւ միջազգային մարդասիրական իրավունքի նորմերին կոպիտ խախտումներով Ադրբեջանի գործողությունների մասին։ Եվրոպայի խորհրդին հորդորում եմ գործուն եւ արդյունավետ քայլեր ձեռնարկել ապահովելու մարդու իրավունքների եվրոպական դատարանի 2022 թվականի դեկտեմբերի 21-ի իրավական պարտադիր ուժ ունեցող որոշման անհապաղ կատարումը։ Վճռականորեն կոչ եմ անում միջոցներ ձեռնարկել Ադրբեջանի կողմից Եվրոպայի խորհրդի 3 հենասյուների մարդու իրավունքների, ժողովրդավարության եւ օրենքի գերակայության բացահայտ եւ կոպիտ խախտումների դեմ, այդ թվում դիտարկելով նման անդամ պետության հեռացումը կազմակերպությունից։ Եվրոպական միությանը կոչ եմ անում օգտագործել ԵՄ տրամադրության տակ եղած ռեսուրսներն ու գործիքները ներառյալ պատժամիջոցների կիրառումը, ուժեղացնելու ճնշումն Ադրբեջանի վրա, Արցախի շրջափակումը վերացնելու եւ մարդու իրավունքների զանգվածային խախտումներին վերջ դնելու նպատակով։ Հորդորում եմ հավատարիմ մնալ Եվրոպական միության հրճակած արժեքներին ու սկզբունքներին, զերծ մնալ Ադրբեջանի հետ հատկապես էներգետիկ գործընկերությունը մարդու իրավունքներից ու ազատություններից գերակա համարելու մոտեցումից։ Միջազգային իրավապաշտպան կազմակերպություններին եւ միջազգային այլ դերակատարներին հորդորում եմ ակտիվորեն ներգրավել Արցախում Ադրբեջանի կողմից միջազգային մարդասիրական իրավունքի եւ մարդու իրավունքների զանգվածային եւ համակարգային խախտումների մասին իրազեկման արշավին, տալով հստակ իրավական որակումներ եւ պահանջելով պետությունների կառավարություններից եւ միջազգային կառույցներից իրականացնել համապատասխան կանխարգելիչ գործողություններ։ Միջազգային զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչներին, ընդգծելով անկախ լրատվամիջոցների անփոխարինելի դերը զանգվածային հանցագործությունների մասին բարձրաձայնելու եւ դրան կանխարգելու գործում, հորդորում եմ հավատարիմ մնալ իրենց առաքելությանը, խախտել անընդունելի լռությունը եւ օբյեկտիվ տեղեկատվություն տրամադրել միջազգային հանրությանը Արցախում տեղի ունեցող զանգվածային հանցագործությունների մասին, դրանով իսկ փորձելով կոտրել անարդարության եւ անպաշտպանության արատավոր շղթան։ Միջազգային հանրության հարգելի ներկայացուցիչներ, որպես իմ այս ահազանգ ուղերձի ամփոփում խնդրում եմ հաշվի առնել, որ Արցախն այժմ աշխարհի միակ տարածքն է, որը գտնվում է լիակատար պաշարման մեջ եւ որտեղ նույնիսկ միջազգային հանրությունը որևէ մուտք չունի։ Արդյոք ձեզ համար հաշ չի ծագում, թե որն է Արցախի խաղաղասեր ժողովրդին այսպիսի լիակատար մեկուսացման ենթարկելու Ադրբեջանի մղումը։ Արդյոք ձեզ չի մտահոգում այն հանգամանքը, որ Արցախը դարձել է մարդու իրավունքների պաշտպանության առումով ոչ թե գորշ գոտի, այլ սև խորոչ, որտեղ կարող են պատահել մարդկային քաղաքակրթության տեսած բոլոր հանցագործությունները։ Արդյոք չեք գիտակցում, որ միջազգային այսպիսի անպատժելիությունը եւ նոր ցեղասպանության թույլատրումը ծնելու են նորանոր հանցագործություններ, միգուցե նաեւ ձեր ժողովուրդների հանդեպ։ Ուստի բոլորիդ խնդրում եւ պահանջում եմ անհապաղ կերպով գործել եւ կասեցնել Արցախի ժողովրդի այս ընթացող ցեղասպանությունը, քանի դեռ լրիվ ուշ չէ։